Տարիքային տարբերությունը ավելի շատ դառնում է հնարավորություն եւ ոչ պատճառ, բայց պատճառ դարձավ ավելի շատ խանդը, որը որ ես ընդհանրապես չունեմ, ոչ մեկի հանդեպ չունեմ, ես շատ սիրում եմ ազատ լինել եւ թողնում եմ ազատ, շատ։ Ես իմ առաջին 7 տարվա հարաբերություններից հետո այ խանդը այդ ժամանակ ա եղել ինձ մոտ ու ես հասկացել եմ, որ դա աննկարագրելի վատ բան է, դա քայքայում է, դա փչացնում է ամեն ինչ։ Դու սկսում ես ինքդ քեզ կասկածել, դու սկսում ես ինքդ քեզ ներսից ոչնչացնել ու ոչնչացնում ես նաև այն մարդուն, ում հանդեպ այդ խանդը կա, հա։ Ու դա էլ չի վերականգնվում։ Չէ, չի վերականգնվում։ Երբ դա սկսվում է, արդեն մինչև վերջ գնում է։ Այո։ Ավելի խորանում է, բայց բացառվում է, չի վերականգնվում։ Կարծում եմ առհասարակ ընդհանրապես կանանց մոտ այդպես է, հա, եթե ինչ որ մեկը քո կյանքում կա ու դու շատ սիրում ես այդ մարդուն, քեզ այլևս ոչ ոք չի կարող հետաքրքրել։ Դու բոլոր տղամարդկանց 100%-ով ոչ, նայում ես բան, որպես մարդ, ոչ թե որպես տղամարդ, հա։ Ну, կայացած Ինձ մոտ այդպես եղել է միշտ։ Ում եմ դավաճանելու, ես իմ ընտրությունը ինձ եմ նվաստացնելու, ցածրացնելու։ Ես դա չեմ ուզում անեմ, որովհետև ես ինքս իմ հանդեպ բավական մեծ հարգանք ունեմ եւ հարգանք ունեմ այն մարդու հանդեպ, ում որ ընտրել եմ։